Pastajoğlu'da Deroçi Arçev Parabanıcan yerki yerkesin çek kuyruğu. Öyle mi degen parabanelu. Şey. Ateşçi dramar çenge gel. Ayo ayo. Amen aden amen bani amar barda voren gaston parktal. Manavan da so vortinere. Men gidenk mer yerknavor hora. Arans naran կյանք շարժում շունչ չգա։ Պարկ տիրոջը մեզ այսօր էլ արժանացրեց այստեղ հավաքվելու, որ մեզ ինքը բաշտենք, երկի ենք, գործենք, շնորհակալություն հայտնենք, ամեն բան։ Ինչ որ եղբայրս կարդաց, նույն գրքից եմ կարդալ ու դարձյալ, եւ պիտի խոսեմ ձեզի, երրորդ գլուխն է, առաջին հովանու, դեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսի մենք Աստծո արդարներ ըսվինք, ասոր համար աշխար մեզ չջանչնար, վասնը զանիգա է չջանցավ, սիրելներ հիմա մենք Աստծո որդիներ ենք, եւ դագավին հայտնի չէ, թե ինչ պիտի իրլանք, բայց գիտենք, որ երբ անիգա հայտնվի, անոր մեզ պիտի իրլանք, Վասնզի զանիգա պիտի դեսնենք, ինչպես որ է։ Ուրեմն այս խոսքերը դարձյալ ընդրեցինք, որպեսի խոսենք մի քիչ, սրանից շատ առաջ խոսել եմ այս նյութերի մասին, որոշ տարբերությամբ դարձյալ հիշենք, կրկնենք, տեսնենք ինչ ցույց կդա մեզի Աստծո խոսքը։ Ուրեմն կարդացինք, դեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, Աստծո սերը, Աստծո ստորոգելիներից մեկն է, Աստծո սերը, արդարությունը, հավատարմությունը, զորությունը և այլն, դեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, Աստված այնպես սիրեց աշխարը, Հայրը ինչպես մեզի սերը շնորեց, Աստված այնպես սիրեց աշխարը, այսինքն մարդիկը, երկրի վրա ապրող մարդիկը, մարդկանց, բայց հայերենի մեջ աշխար է գրված, մեր գխոսենք այդ մասին, Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդին տվավ, երբ մենք երբեմն հարցնում ենք մեր երեխաներին, Բալիկչյան, մամայիդ, պապայիդ ինչքան է սիրում, ասում է շատ, շատ եմ սիրում, ինչքան շատ է սիրում, այսպես չէ, այսքան եմ սիրում, դեր Աստված, Աստված սեր է, Աստված ինչքան է սիրում մեզի, շատ է սիրում, դեր Աստված ինչքան շատ է սիրում, Եսքան եմ ձեզի սիրում, ասեց Հիսուս, և այդպես էլ խաչապայտի վրա գանվեց մեզ համար։ Միայն Աստված կարող է հանել այդ բանը։ Աստված այնքան սիրեց, իր սերը հայտնվեց իր որդու միջոցով, իր աթանգակինը, միածինը դվավ, որպեսզի մեզ համար մեր փոխարեն զոհվի ինքը, և դա գադարեց չարչարանքով, հալածանքով, անարգանքով, ձեզով, մահով։ Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի ամեն ով որ անոր հավատա, չգործվի, հավիտենական կյանք ունենա։ Նկատեցիք ինչ ասվեց, որպեսզի չգործվի, Հապա հավիտենական կյանք ունենա, եթե կյանքը հավիտենական է, գորուստը նույնպես հավիտենական է, որտեղ ոմանք ասում են, որ մարդը որ մեռնի, գորսցվելը գողոչինչանա գերտա, և իրենք իրենց խապում են դրանով, գորուստ չգա,
Մարդը հավիտենական էակ է, մարդը չի գործվում երբեք։ Մենք մեր մարմինն ենք կործնում մեղքի հետևանքով։ Առաջացած այդ է։ Մարմինն ենք կործնում։ Բայց մենք գիտենք, չէ՞, որ մարդը երյակ բնություն ունի ինքը, ինքը հոգի է, ինքը գենտանի անձ է ինքնագիտակից և մարմին է։ Ուրեմն մարմինը գործվի, բայց հոգին անձը գենտանի են, սրանք կամ կփրկվեն, կամ հավիտյան կգործվեն ձզումպով առաջ գրագի լիճի մեջ։ Եվ գրված է, որ Աստված երբեք գրագի լիճ չի ստեղծել, միայն Սատանայի և իր հրեշտակների համար։ Բայց եթե մարդիկ նրա հետևից գնան, նույն տեղը պիտի գնան, որտեղ որ Սատանան գնաց։ Մենք ուր ենք գնալու, մեր դերը ուր որ գնաց, մենք էլ այնտեղ ենք գնալու, չէ՞։ Ուրեմն կամ մահ կամ ազատություն։ Հովաննու 16:27 համարի մեջ գրված է, «Կանզի հայրը ձեզ կսիրե, վասնզի դուք ձեզ սիրեցիք»։ Մենք սիրեցինք Հիսուսին, դրա համար էլ հայրը մեզ սիրում է։ Հայրը մեզի սիրում է, մենք դրա համար ենք սիրում Քրիստոսին։ Եվ սերը այս է, որ առաջ ոչ թե մենք սիրեցինք, ապա անիգա մեզի սիրեց։ Դրա համար էլ մենք իրեն սիրում ենք։ Քահանայապետական աղոթքի մեջ ասում է 17:23 համարը, «Սիրեցիր զանոնք, ինչպես ձեզ սիրեցիր»։ Հիսուս հոր աղոթում է, «Սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր»։ Աստված այնպես է սիրում մեզի, ինչպես Հիսուսին սիրեց։ Այս ինչ մեջ շնորք է։ Մենք սիրվելու արժանի բան ունենք, չէ, բայց Աստված այնչափ սիրեց, Հիսուսին նման սիրեց մեզի, որ իր միածին որդին չխնայեց մեզանից։ Աստված սեր է։ Գրված է առաջին թուղթովանու 4-րդ գլուխ 8 համարի մեջ, այստեղ, Աստված սեր է, գարչ համար է, գարչ համար, այդպիսի մի գարչ համար էլ որտեղ գա, Հովաննու ավետարանի մեջ չէ, Հիսուս լացավ, Հազարոսի գերեզմանի մոտ, գարչ մի նախադասություն, գարչ մի համար է, Հիսուս սեր է, Հիսուս Աստված սեր է գրված է, Աստված սեր է, Աստված սեր է, որքան է Աստծո սերը, Աստված սեր է, Քրիստոս այդ սիրո ամանն է, Սուրբ Հոգին այդ ամանից թափված սերն է, Աստված սեր է, Հիսուս այդ սիրո ամանն է, Եվ նրա մեջ է բնակվում Աստվածության բոլոր լեցունությունը մարմնապես։ Եվ դուք էլ անող լցված եք։ Սուրբ Հոգին այդ ամանից թափված սերն է։ Գարտանք մի համար Հռոմեացի 5-րդ գլուխ և 5 համարի մեջ։ Հույսը ամոթով չի ցկեր, վասնզի Աստծո սերը մեր սրդերու մեջ ինչ է եղած, դարածված է հոգվում սրբո ձեռքով, որ մեզի դրվեցավ։ Աստծո սերը Սուրբ Հոգի միջոցով մեր սրդերի մեջ դարածված է։ Սուրբ Հոգին այդ ամանից թափված
սերն է։ Երկերկոց առաջին գլխի 3 համարի մեջ գրված է. Քու անունը թափված յուղի մեջ է։ Թափված յուղի մեջ է քու անունը։ Թափված յուղը ինչպես կլինի։ Եթե ամանից յուղը թափես, ինչպես կլինի։ Կդարածվի այսպես եւ անչափելի է։ Չես կարող չափել, ասել որ այսքան է, այսքան է։ Աստծո սերը թափված է Սուրբ Հոգիի միջոցով, որով մենք կնքվեցինք։ Եվ անչափելի է այդ սերը։ Չես կարող ասել, որ Աստծո սերը սահմանափակ է, այսքան է։ Աստված սերը ոչ թե Աստված սիրում է, այո, սիրում է։ Ոչ թե Աստված սիրում է, այլ Աստված ուղղակի սեր է ինքը։ Ինչպես Հիսուս ասաց, ես եմ ջանքը, ջամփան։ Աստված այնքան սիրեց աշխարհը, մինչև իր միազին որդին տվավ, ով կարող է չափել այս սիրու, սիրո խորունգությունը, բարձրությունը, լայնությունը, անհուն մի սեր է։ Մի համար գա Երեմիա 31-րդ գլխի մեջ, գարտամ ձեզ այնտեղից, Երեմիա, և 31 գլուխն է, 3-րդ համարը։ Դերը շադոնսմ է ինձի երևցավ ասելով, քեզ հավիտենական սիրով սիրեցի, անոր համար ողորմությամբ քեզ քաշեցի։ Քեզ հավիտենական սիրով սիրեցի, Աստված, Աստծո սերը հավիտենական սեր է։ Ոչ թե ժամանակավոր, ոչ թե բարագաներից կախված, անգախ այդ բոլորի, Աստծո սերը, հավիտենական սեր, Աստծո բարգությունը, ադելությունը նրանց հանդեպ, որոնք Հիսուսը չեն ընդունում, հավիտենական է, բայց նրանք, որ Հիսուսին հավատում են և Աստծո որդիներ են դարձել, նրանց նկատմամբ Աստծո սերը կախումնավոր չի, հավիտենական է։ Աստված երբեք չի ասում, որ գիտես, ես քեզ սիրեցի, բայց դեսա, որ չէ, դու արժանի չես սիրվելու, հիմա չեմ սիրում էլ քեզի։ Այդ մարդ կարող է ասել միայն այդ ձևով, բայց Աստծո սերը հավիտենական սեր է։ Գարտում ենք Հովաննու ավետարանի 13-րդ գլուխը, նայենք այնտեղ ինչ կա գրված, Հովաննու ավետարանի 13-րդ գլուխը, առաջի համար, Զադիգի դոնեն առաջ Հիսուս գիտնալով, որ իր ժամանակը հասել է, որ այս աշխարհին ելել է հորոքով, սիրելով իրենները, որոնք աշխարհի մեջ էին, մինչև վերջնալ սիրեց անունք, սիրելով իրենները, որոնք աշխարհի մեջ էին, ինքը պիտի գնար։ Հիսուս գիտնալով, որ իր ժամանակը հասել է, որ այս աշխարհին ելել է հորոքով, հորոքով պիտի գնա։ Բայց նրանք, որ աշխարհի մեջ էին, դեր աշակերտները, սիրելով նրանց, մինչև վերջնալ սիրեց։ Այսինքն, ինչքան սիրեց, մինչև Հիսուսի գնալը, չէ, մինչև Հիսուսի գնալը չէ, Հիսուս գնաց, այդ սերը մնաց, ինքը իրենները սիրեց, որքան սիրեց իր դեր Հիսուս,
Խաչի վրա ասեց ինչ է։ Որքան սիրեցիր, մինչև սիրո վերջի աստիճանը, ինչքան կարելի էր սիրել, մինչև այնտեղ սիրեց Հիսուս։ Այդ որ ասում է, մինչև վերջն ասիրեց, այսինքն սիրո վերջի աստիճանը, ինչքան կարելի էր սիրել, եւ այդ սերը մենք տեսանք, Խաչի վրա արդահայտվեց։ Ով կարող է, նույնիսկ իր երեխայի համար մեկը չի մեռնի, ոչ մեկը, բայց Հիսուս իր հավիրենական սերը ցույց տալու համար իր կյանքը դրավ մեզ համար, ու ինքը մինչև վերջ սիրեց, և Հիսուսը ասավ, ով Հայր, ես միայն նրանց համար չեմ ասում, այն նրանց խոսքով բոլոր հավատացողների համար էլ։ Ուրեմն Հիսուս ինչքան սիրեց մեզի, մինչև սիրո վերջի աստիճանը, այդքան սիրել գլնի, ես ինչ սեր է, եղբայրներ, քույրեր, մեր խելքից մտքից վեր բան է, մեզ թվում է, որ մենք հա հասկացանք, բայց դժվարանում եմ ասել, որ մենք լիուլի կարողանում ենք Աստծո սերը ըմբռնել։ Դեսեք Հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսզի Աստծո որդիներ լինենք, որպեսզի Աստծո որդիներ լինենք, ինչ է նշանակում որդի լինել, Աստված այնքան սիրեց մեզի, որպեսզի մենք որդիներ լինենք իրեն, ինչ է նշանակում որդի լինել, որդի լինել նշանակում է, երբ մեկը Աստծո ստեղծագործությամբ գոյություն է ունենում, այդ է որդին, օրինակի համար հրեշտակները, առուսյակը, հոգեղեն բոլոր էակները Աստծո որդիներ են, աթամ ինքը Աստծո որդի է, որովհետև իր պատկերի և իր նմանությամբ է ստեղծեց Աստված աթամին։ Եվ մենք տեսանք հոբի գրքի մեջ ինչ էր գրված, և ահա մի օր Աստծո որդիները հավաքվեցին Աստծո առջև, և սադարան էլ գնաց այնտեղ, ուրեմն մի քանի դեղեր գրված են, որ հրեշտակները, հոգեղեն էակները Աստծո որդիներ են իրենք կոչվում, Աստծո որդիներ։ Աստված մեզ այնչափ սիրեց, որպեսզի մենք Աստծո որդիներ կոչվենք։ Ծննդոց առաջի գլխի 5-րդ գլխի 3-րդ համարի մեջ գրված է, որ այնտեղ այս է Ադամի ազգաբանության գիրքը, որ Աստված իր պատկերով ստեղծեց Ադամը։ Հետո գրված է, որ Ադամը իր պատկերի և իր նմանությամբ մարդ ծնավ, ուրեմն Ադամի սերունդը Աստծո որդի չի, Ադամի սերունդից որևէ մեկը դա լինի հին գդագարանի մեջ, նոր գդագարանի մեջ, Աստծո որդի չի կարող լինել, ով կարող է լինել Աստծո որդի, միայն վերստին ծնունդով հավատացյալները դառնում են Աստծո որդիներ։ Որովհետև հին գդագարանի ժամանակ որդեգրության հոգին չգար, Հիսուսի հոգին ներաբնակ չէր, նա գալիս և գնում էր։ Ուրեմն Ադամի բոլոր սերունդը, դա լինի հին գդագարանի մեջ, լինի նոր գդագարանի մեջ, բոլորն էլ Ադամի սերունդ են, Ադամի որդիներ են, միայն վերստին ծնունդով հավատացյալները կարող են Աստծո որդիներ դառնալ, և գարտում ենք հետևյալը Հովաննու առաջի գլխի 12 համարի մեջ,
որտեղ գրված է իրեններուն եկավ եւ իրենները չընդունեցին։ Բայց ովքեր որ ընդունեցին, նրանք լինեն թե հրյաներ եւ թե հեթանոսներ։ Նրանք որ ընդունեցին, նրանց իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու, որոնք կհավատան իր անվանը, որոնք ոչ մարմինի, ոչ արյուն է, ոչ մարմինի կամք է, ոչ էլ մարդուց կամք է, հապա Աստծո մեջ ծնան։ Իրուզելով մեզ ծնավ, ասում է Հակոբոս Սարակելը։ Ոչ թե աբագանացու սերմեն, ասում է Պետրոս Սարակելը, հապա Աստծո հավիրենական գենթանի խոսքովը մեզ ծնավ։ Մենք ծնվեցին հավատացյալը ծնվավ եւ մենք իշխանություն ունենք Աստծո որդիներ գոչվելու։ Մենք Աստծո որդիներ եղանք։ Անավատ մարդիկ Աստծո որդի գոչվեցին, չէ։ Նրանք Աթամի որդիներ են։ Աթամի նգարագիրը կա նրանց վրա։ Աթամի հոգին ունեն։ Բայց մենք որդեգրության հոգին ընդունեցինք։ Աստծո ծնվեցինք հավատալով Հիսուս Քրիստոսի անվանը, մենք եղանք Աստծո որդիներ։ Հրովմելցիս թղթի 8-րդ գլխի մեջը տեսնենք ինչ է գրված այնտեղ, 15 համարը։ Քանզի դուք ծառայության հոգին չարիք կրկին վախնալու, հապա որդեգրության հոգին, որանով կգանչեք Աբա Հայր, Աբա Հայր, այսինքն մեծ հայրիկ։ Ուրեմն մենք որդեգրության հոգին ունենք, Աստված որդեգրեց մեզի։ Մենք առաջ Սատանայի իշխանության տակ էինք, չէ՞, Սատանայի որդի էինք, նրա գամքն էինք կատարում, առանց իմանալու, նրա գամքն էինք կատարում, բայց Աստված մեզի որդեգիր արեց, նրա իշխանության տակից հանեց, մեզի որդիներ արեց, մենք որդեգրության հոգին ընդունեցինք, Քրիստոսի հոգին, նույն հոգին, որ մենք արինք, վկայություն կուտա մեր հոգին հետ է, մենք Աստծո որդիներ ենք։ Եվ եթե որդիներ, ուրեմն ժառանգներ, Աստծո ժառանգներ, Քրիստոսի ժառանգակիցներ, ուրեմն մենք Աստծո որդիներ գոչվեցինք, մեր հոգին վկայում է, որ մենք Աստծո որդիներ ենք։ Գաղտացիս թղթից էլ գարտամ ձեզի մի համար, որտեղ գրված է որդիի համար, 3-րդ գլուխ 26 համարն է։ Վասնզի ամենը դալ Աստծով որդիներ եք, Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Մենք Հիսուսի վրա եղած հավատքով դարձել ենք Աստծով որդիներ։ Ուրախ չեք։ Սա մեծ պատիվ է մեզ համար, եթե գիտակցում ենք, մեզ համար մեծ պատիվ է մենք Քրիստոսի որդիները լինենք, Քրիստոսի քույր եղբայրները լինենք մենք, ժառանգակից լինենք իրեն, իր հոգին մեր մեջն է, բոլոր խոստումները ունենք մենք, պատիվ է, շնորհք է մեզ համար։ Հովանես Մգրդիչի համար հետևյալն է գրված, գրված է որ, կանանցի ծնվածների մեջ Հովանես Մգրդիչից մեծը չգա, ինքը պատկանում է հին դնդեսության, հին գդագարանին է պատկանում, նրանից մեծը չգա, բայց Աստծո թագավորության մեջ ամենափոքրը նրանից մեծ է, ո՞նց կլինի սա։ Ո՞նց կլինի սա, մենք Հովանես Մգրդիչից ո՞նց ավելի մեծ կլինենք, ինքը մարդը սրպագյած կյանք ունեցավ, ճշմարտության համար վկայեց, գլուխը տվավ, այս բոլորը ըստ դիրքի է, ըստ դիրքի մենք նրանից ավելի մեծ ենք Աստծո թագավորության մեջ,
որդիներ ենք, որտեղ որդեգրության հոգին ունենք մեր մեջ։ Մենք Քրիստոսի մարմինն ենք կազմում, ինքը մեր գլուխն է, մենք նրա մարմինի անդամներ ենք, Հիսուս նրանից բարձր է։ Որտեղ ինքը որդեգրության հոգին չունի, ներաբնակ Սուրբ Հոգին չունի Հովհաննես Մկրտիչը, դանդեսության մեջ չգար այդպիսի բան, որ Սուրբ Հոգին գար ու մնար, որտեղ դեր քավություն չեր եղել, հաշտությունը չեր եղել Քրիստոսով։ Այս բոլորը, որ ասում ենք, ըստ դիրքի Քրիստոսի անձի մեջ մենք նրանից ավելի բարձր ենք, բայց ըստ վիճակի այդ մարդը սրբագյաց կյանք ունեցավ, եթե համեմատենք մեր ապրած կյանքը նրա հետ, ուր կմնանք մենք, ուր կմնանք։ Ուրեմն տեսնում եք, ինչ մեծ պատիվի ենք մենք արժանացել Աստծո կողմից, սա մեծ պատիվ է։ Դեսեք հայրը ինչպիսի սեր շնորհեց, որպեսզի մենք Աստծո որդիներ լինենք։ Աստծոն համար աշխարհ մեզ չի ճանչնար, վասնզի զանիգայա չճանցավ։ Աստծոն համար, ինչ է նշանակում Աստծոն համար, սրա համար աշխարհը մեզ չի ճանաչում, ինչու, որտեղ նրան էլ չճանցավ, որտեղ նրա անունը գա մեր վրա, որտեղ Սուրբ Հոգին գա մեր մեջ, որտեղ որդեգրության հոգին ունենք, մենք Քրիստոսը ներգայացնող կամ վկայող հավատացյալներ ենք, կամ պետք է որ լինենք։ Այսօր համար աշխարհը, աշխարհ բառը, գիտեք, հունարենի մեջ կոսմոս է գրված։ Կոսմոսը միայն դիեզերքը չէ, նաև կոսմոս նշանակում է երկիրը բնակեցված մարդկանցով, կոսմո, ժողովուրդ է նշանակում։ Այսօր համար աշխարհը, աշխարհի մարդիկը, այստեղ վերև ասեց, որ Աստված այնպես սիրեց աշխարհը, այսինքն մարդկությունը, մարդիկը, Աստված այնպես սիրեց աշխարհը, բայց գրված է այստեղ, մի սիրեք աշխարհը, մենք աշխարհը պիտի չսիրենք, որտև այս աշխարհը, որ գա, սատանայի իշխանության տակ է։ Աստված այնպես սիրեց աշխարհը, աշխարհի կյանքը չսիրեց, գործված մարդկությունը սիրեց, փրկվելու գարիք ունեցող մարդկանց սիրեց և դրա համար սուղգին վճարեց։ Բայց մեզ համար գրված է, որ մի սիրեք աշխարհը, որը սատանայի իշխանության կոնտրոլի տակ է։ Այն աշխարհը, որ Աստված ստեղծել էր մարդուն, որպեսզի ապրի, դա եթեմական բարդեզում վերջ կդավ Ադամի անգումով։ Աստված այսպիսի մի աշխարհ, որի մեջ հիմա մենք ապրում ենք, նման մի աշխարհ մեզ համար չի ստեղծել։ Այս ապագանաց, կեղտոտ, մեղավոր աշխարհը մեզ համար չի, դրա համար անցյալի հավատացյալները, նույնիսկ աշխարհից դուրս եկան, թափարեցին լեռների մեջ, քարայրների մեջ, աշխարհս արժանի չէր իրենց, և մարդիկ թափարական ամրեցին, այսինքն բանդուղների պես ապրեցին, ուրիշ մի բան էին փնտրում, բան չունեին աստեղ։ Մի սիրեք աշխարհը, և սատանան մի աշխարհ է ստեղծել, մի ապագանաց հասարակարգ, մի այնպես քաղցրացնում է այս կյանքը, որ գերեք, խմեք, կյանքը վայլեք, ինչ լավ է, չէ, այստեղ բդդում են, գնում են, գալիս են, կրեդի քարտեր ունեն, ինչ ուզում անում են, չէ, սիրուն ծրել այև, աչքին ամեն ինչ լավ է երևում, քաղցր շոկոլադի նման մեջը թույն գա, բայց մեջը թույն գա, և մարդիկ չգիտեն։ Մարդիկ չգիտեն։
Միս իրեք աշխարը աստածը դա է, որդև աստված, ինչ է գրված, այն որ աթորի վրա նստած էր ասեց, ինչ ասեց, ահա ես նոր երկինք և նոր երկիր կշինեմ, կստեղծեմ, առաջվանը պիտի անցնի, նորը պիտի լինի, հավատացյալների համար, իր ժողովրդի համար, ահա մեն բաները նոր գնեմ, մահ չգա, բան չգա, սատանա չգա, այդ միսի մի աշխարհ է ստեղծում Աստված, որպեսզի մենք ապրենք. Այսօր համար աշխարհը, այս մեղավոր աշխարհը մեզ չի ճանաչնար, որտև Հիսուսին էլ չի ճանաչեց. Նրա անունը մեր վրա է, դրա համար մեզ չի ճանաչում. Չի ճանաչնար այս բառը, գինեսկո բառն է, ներողություն. Գինեսկո բառն է, որ նշանակում է փորձարար իմանալ. Իսկ հագարակը էյդո բառն է, որը էլի դեսնել, իմանալ է նշանակում, բայց մտքով իմանալ. Ինչպես Հիսուս գնաց Բեթեսդայի այդ ավազանը և այնտեղ մի անդամալույց կար, չէ՞ բարգած, երկար տարիներ այդտեղ բարգել էր, և Հիսուս տեսավ նրան ու գիտցավ նրան. Հիսուս իր մեջ իմացավ, որ նա երկար ժամանակ բարգած է այնտեղ, և ասեց, կուզես առողջանալ, էյդո, բնագիրը այդպես է, էյդո. Բայց գինեսկոն փորձարար տեսնել է, շոշափելի տեսնել է. Ուրեմն աշխարհը տեսանելի, շոշափելի տեսավ Հիսուսին և ասեց, դուք տեսակալ ու ինձ չեք հավատար. Հիսուս այնքան հրաշքներ էր անում և տեսնում էին ու էլի չէին հավատում. Հիմա էլ մարդիկ գիտեն Հիսուսը ով է ու չեն հավատում, հագարակ են գործում. Որդեմ նրա որդիները չեն, ասոր համար աշխարը մեզ չի ճանչնար, գիտի աշխարը, մարդիկ գիտեն մենք ով ենք, բայ չի ճանչնար, ինչ է նշանակում չի ճանչնար, բանի դեղ չի դնում, այդ է նշանակում, չի ճանչնար, Հիսուսին բանի դեղ չդրին, մեզի բանի դեղ չեն դնում, հոգ են գանում դրա համար, հոգ չէ պետք է անենք, մեզ Աստված ճանաչում է, մեզի գիտի ինքը, մենք ով ենք, մեր վրա Հիսուսի արյունը գա, մեկը չի տեսնում, Աստված տեսնում է, մենք իրենն ենք, իր հոգին մեր մեջ է, հերիք է այդքանը. Եվ այս բոլորը ժամանակավոր բան է, Հիսուսին էլ չճանաչավ, հալազեցին, ձեզեցին, նախադեցին, խաչանեցին, սպաննեցին, երրորդ օրը հարություն առավ, պարքով նստած է հորը աչքոմը և պիտի գա, և գա, բարգությամբ պիտի գա, վրեժ առնելու բոլոր նրանցից, որոնք Աստուն չեն ավադում և Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում, վրեժ պիտի առնի. Ելից կրկի առաջի գլխի ութ համարի մեջ այսպես է գրված. Մենք գիտենք, որ հրյաները իրենք և Հոսեփը Եգիպտոսում էր, գնացին բանդղտանալու այնտեղ, Եգիպտոս գնացին բանդղտանալու, և իրենք Եգիպտոսի մեջ փառավոր մի ընդունելություն գտան, և երգերի ամենա լավ մասն էլ Գեսեմի մեջ, որ դերոչը դրախտի նման էր ասում է, այնդեղ բնակվեցին իրենք և պարկ ու բադիվ էին վայլում, կանի որ Հովսեպը այնդեղ էր, բայց այդպես չմնաց, այդպես չմնաց, ինչ եղավ, ժամանակը եղավ և Հովսեպ մահացավ ինքը,
Եվ Հովսեփին ճանաչող Փարավոնը նա էլ մահացավ։ Եվ ինչ եղավ երգերի վրա այսպես է գրված. Արդ Եգիպտոսի վրա նոր թագավոր մի ելավ, որ Հովսեփը չէր ճանչնար։ Նոր թագավոր ելավ Եգիպտոսի մեջ, Հովսեփին բանի դեղ չէին դնում, չէին ճանաչում Հովսեփին։ Հետևաբար ինչ եղավ, Հովսեփը չգար, Հովսեփի եղբայրները գային, ընտանիքը գար այնտեղ, նրան չէին ճանաչում, բանի դեղ չէին դնում։ Այդ պատվավոր հյուրերը հիմի եղան, ով են սրանք, բանի դեղ չեն դնում։ Եվ հագարակը հալածանք, նրանց կյանքը նեղում էին, չարչարանքով, դարաբանքով, աղյուսներ շինելով, այս այն անելով, եւ Փարավոնի հնարքները շատ եղան նրանց վրայով։ Ի վերջո սկսեցին գետնել ամեն ծնվածը, չէին ճանաչում։ Կար ժամանակ, որ Քրիստոսը աշխարհը սիրով ընդունեց, չէ՞, սիրով ընդունեց, քրիստոնյա եղան, Հայաստանն էլ քրիստոնյա եղավ։ Հիսուսի բատվին մեծ տաճարներ գարուցեցին այդ Եվրոպա, որ գնանք, այնտեղ ես չեմ գնացել, բայց գիտեմ, լինի Իտալիայում, Գերմանիայում, Ֆրանսայում, ամենտեղ, Իսպանիայում, մինչ հիանալի տաճարներ գարուցեցին այդ բոլոր հավատքներ, Հիսուսի սիրու համար էր այդ բոլորը արվեց։ Բայց հիմա, ժամանակ եկավ, Հիսուս նախորդ գիտեր, ասեց, սպորտի մարդը, որ գա հավատ պիտի գտնե երգերի վրա։ Այսօր երգերի վրա հավատ չգա, բացի Աստծո որդիներից։ Աշխարհի մեծ մասը արդեն դարբեր գերոններ են, քրիստոնյա գոչվածները այսօր ուրացել են Հիսուսը։ Եթե նրանք Հիսուսը ուրացել են, հավատքի մարդիկ չեն այլևս, քրիստոնյաները ինչ արժեք ունեն։ Առաջ, 20-ից մի քանի 100 տարի առաջ, եթե ասեիր, ես քրիստոնյա եմ, քեզի լրիվ գահավադային։ Նույնիսկ մարդիկ ձեռքները Բայբլի վրա էին դնում և երդվում էին։ Հիմա, եթե ասես հանկարծ, ող գիտես, ես աբաշխարած եմ, այսպես ես ճիշտ եմ խոսում, բան, ընդհակառակ հետ չեն հավատա քեզի, որտև գիտեմ, որ անունով քրիստոնյաներ կան, որոնք ամենևին հավատ չունեն։ Այսօր մեր վրա հավատ չունեն, վստահություն չունեն, մեզ չեն ճանաչում։ Բայց Փառք Աստծո, Աստված մեզ գիտի, մեզ ճանաչում է։ Ինքը աշխարհի մեջ էր, Հովաննու առաջի գլխի 10 համարը։ Եվ աշխարհը անով եղավ, ու աշխարհ զանգած չջանցավ։ Ինքը աշխարհի մեջ էր, ու աշխարհ անով եղավ, Քրիստոսով եղավ։ Եվ աշխարհ անով եղավ, ու աշխարհ զանգած չջանցավ։ Հովաննու 15-րդ գլխից եմ գարտալու, Հովաննու ավետարանի 15-րդ գլուխը։ Նայանք ինչ է գրված այդտեղ, Հովաննու 15-18 համարից գարտամ։ Եթե աշխարհ ձեզ գադե, գիտեք, որ ձեզ մի առաջ ես ատեց։ Եթե աշխարհը եղածը լայիկ, աշխարհ իրենները կսիրե։ Բայց որովհետև աշխարհը չեք, հապա ես ձեզ աշխարհը ընդրեցի, անոր համար աշխարհ ձեզ գադե։ Միտքերնիդ բերեք, այն խոսքը, զոր ձեզի եսի, թե ձարան իր դերոշմեն մեծ չէ։ Եթե ձիս հալածեցին, ձեզալ պիտի հալածեն։ Եթե իմ խոսքս պահեցին, ձերնալ պիտի պահեն։
Բայց այս ամեն բաները պիտի ընեն ձեզի իմ անունիս համար։ Վասնձի չջանցան զանիգա, որ ձիս խրգեց։ Այս ամեն բաները պիտի անեն ձեզի իմ անունիս համար։ Այսօր մենք աշխարի մեջ ադելի ենք։ Մենք պատիվ չունենք աշխարի մեջ։ Բայց մենք փառք ու պատիվ ունենք երկինքի մեջ։ Աստված մեզի գիտի, դերոջ հրեշտակները մեզի գիտեն, լավ են ճանաչում, մեր մահաբան հրեշտակները գիտեն, մեզի օգնում են շատ անգամ։ Բայց աշխարհ մեզի չի ընդունելու։ Այն մեզ, որ չաշխատենք Աստծո, այսինքն Աստծո որդիները աշխարհին լավ երևալ։ Ոչ, մենք լավ պիտի չերևնանք։ Ես ժամանակին աշխատում էի մի տեղ, և իմ աշխատած գործից վարպետն էի ես։ Շատ բաներ կար, ինձ հետ աշխատողները չգիտեին։ Ես որպես վարպետ էի ներկայանում։ Բայց երբ որ Աստծո խոսքն էի խոսում երբեմն, ծիծաղում էին իմ վրա։ Կարծես ես նույն մարդը չլինեմ։ Այսպես է։ Մարդիկ իմաստություն չունեն, Սատանան խաբել է նրանց։ Նրանց աչքերը գուրացրել է, որ լավն ու վատը չեն ճոգում իրանք։ Եսուսի քահանայապետական աղոթն էլ գարտանք այդտեղ, 17-րդ գլխի 14 համարից տեսնենք ինչ է գրված։ Ես քո խոսքդ անոնց տվի, Հիսուս աղոթում է հորը, ես քո խոսքդ անոնց տվի, ու աշխարհ զանոնք ադեց։ Չեմ աղաչեր, որ զանոնք աշխարհը վերցնես, հապա որ զանոնք չարեն բայես։ Աստված իր խոսքը մեզի տվավ, Քրիստոս իր խոսքը տվավ, ու աշխարհը ադեց մեզի։ Մենք Աստծո խոսքը պիտի խոսենք հնարավոր պայմաններում, առիթներով, մենք պիտի խոսենք Աստծո խոսքը, պիտի վկայենք, ընդունեն կամ չընդունեն, դա իրենց գործն է։ Վկայության համար պետք է, որ մենք վկայենք Աստծո խոսքը։ Եվ ինչ գիտենք մենք, այսօր եթե մեկը ինքը Աստծո որդի չի, կարող է ձեր վկայությունով Աստծո որդի դառնալ։ Մարդը թերթիկներ էր բաժանում, կայնած փողոցի անգյունը, վրան գրված էր, դուք չեք ուզեր ինձի գալ, որպեսի կյանք ունենաք։ Այդ էր բաժանում մարդը, և այդտեղ ապրողներից մեկն էլ, քանի անգամ որ գնացի եկել էր, թերթիկը նույն բանն էր գրվել, արդեն ձանձրացել էր, մի օրելի արավ, տեսավ նույն բանն է գրված, դուք չեք ուզեր ինձի գալ, որ գանք ունենակ, բայց այդ անգամ Աստծո խոսքը բռնեց իրան։ Բռնեց, մարդը գնաց, չգիտեմ, ուր է, կլաբ էր երթում, ինչ էր անում, չգրծավ մնալ, հետ տուն եկավ, այդ խոսքը մտքի մեջ է։ Դուք չեք ուզեր ինձ եկավ, որ գանք ունենակ, մինչև վերջ մարդը աբաշխարեց, անձնադուր եղավ այդ խոսքի վրա, անձնադուր եղավ, ու մենք չգիտենք, Հիսուս իր խոսքը մեզի տվավ, և աշխարհը ադեց, չընդունեց, մեր հոգը թող չլինի։ Լավ, ես պիտի այսքանով վերջացնեմ, բայց պիտի շարունակեմ նյութը, որտեղ չեմ վերջացրել, բավական բաներ ունեմ խոսելու, մեր ժամանակ ուղղակի ավարտվեց, Աստված օրհնի ձեզի, շնորհակալություն հայտնենք Տերոջը, որ մենք իրեն որդեգիր եղանք, Հիսուսի որդիներ եղանք, փառք Տերոջը, այդ բոլորի համար, օրհնյալ լինի իր անունը.